În վերջին երկու շաբաթների ընթացքում մենք տեղեկանալով, որ պարբերաբար կազմակերպվելու են թռիչքներ Չինաստանից բժշկական գույք և սարքավորումներ բերող, և քանի որ մենք էլ արդեն անցել էինք Սփյուռքի բոլոր աջակցող նախաձեռնությունների կոորդինացման աշխատանքին, պարզապես միացանք մեր պաշտպանության նախարարության և որը իրագործում է այդ թռիչքները և World Food Programming միացյալ ազգությունների պարենի միջազգային ծրագրին և միասին փորձեցին գոյացնել այն ֆինանսավորումը, որը հնարավոր դարձներ այս երեք ճառաջերվա երեքվա թռիչքը Չինաստանից Հայաստան, որ իր հետ վերեց մեծ քանակությամբ բժշկական գույք սարքավորում, որի նպատակն է իհարկե մեր բեռը թեթևացնելու Հայաստան և հնարավոր դարձնելու այս բժշկական այն ծառայությունները և պայքարը, որը մենք վարում ենք կորոնավիրուսի դեմ։ Ուզում եմ անպայման նշել, որ մեր գործընկերները, մեր սփյուռքյան կազմակերպությունները սիրահարժար մասնակցեցին, պարզապես մեր խնդիրը իրենց ներկայացնելն էր, թե ինչի անհրաժեշտություն ունենք, ինչ ֆինանսավորման անհրաժեշտություն ունենք և ինչպես է այս ամենը արվելու, որի արդյունքում կարողացան գոյացնել $500,000, $500,000 հաստատված և $50,000 դեռ հաստատման փուլում հետևյալ կազմակերպություններից, ուրեմն Էդուարդո Էրնեկյանի ընկերություններից, որոնք են Արմենիա միջազգային օդանավակայաններ, Converse Bank, Կարաս Գինիներ, Գալուս Կուլբենկյան հիմնադրամից, հիմնարկությունից, Սուրբ Սարգիս Մարդասիրական հիմնադրամից, Հայ Բարեգործական Ընդհանուր Միությունից, ինչպես նաև Իզմիրիլյան հիմնադրամի կողմից։ Բնական է, որ թռիչքի մի մասը ֆինանսավորում էր հենց World Food Programme, մենք փակեցինք ծախսերի մոտ կեսը, իսկ մնացած գումարները հատկացվեցին իմ քայլը հիմնադրամից և երևի պետական ռեսուրսներից նաև։ Այս ջանքերը շարունակական կլինեն, այս պահին մենք սկսել ենք համագործակցություն Հայաստան համահայկական հիմնադրամի հետ, որը ևս լծվել է Սփյուռքի աջակցության ջանքերը կոորդինացման աշխատանքին, մենք էլ բնական է միանում ենք իրենց, որպեսզի ավելի արդյունավետ ձևով աշխատենք։ Երևի այսքան է մեր ջանքերի մասին, ասեմ մի փոքր երևի գրասենյակի մասին, ասեմ բնական է, որ կորոնավիրուսի մեզ պարտադրած այս իրականությունը ինչ-որ չափով նաև պարտադրում են մեզ վերանայել մեր ծրագրերը, մեր ծրագրերի ֆորմատը, մենք ամառը ունենք իհարկե մեր ամնամեծ ծրագրերից մեկը, դա քայլ դեպի տունն է, նախկին Արիտունը, ինչպես նաև Պատանի առաջնորդների ճամբարը, այս պահին քիչ հավանական է թվում, որ մենք կարողանանք այդ ծրագրերը իրագործել այս տարի, ունենք նաև ունենք երեք խոշոր համաժողով, որոնք պետք է կազմակերպվեին սեպտեմբեր ամսվամը, որի կազմակերպչական աշխատանքները արդեն ոչ միայն սկսվել էին, այլ լուրջ առաջ խաղացում էին գրանցել, սակայն այս պահին հաշվի առնելով այն փաստը, որ կապը ընդհատվել է միջազգային և ընդհանրապես Հայաստան հասնել է այս պահին, անհնար է, իսկ ապագայում չգիտենք երբ կվերականգնվեն այդ ֆիզիկական կապերը, այս ամենը փորձելու ենք անել առցանց, դրա փորձը կա, տեխնոլոգիաները փառք Աստծո այսօր մեզ թույլատրում են առցանց համաժողովներ կազմակերպել, բնական է, որ այդ առերես ֆորմատը շատ ավելի նախընտրելի էր, բայց ունենք այն, ինչ որ ունենք, պետք է հիմիկվա պայմաններին հարմարվենք և կարողանանք մեր կապը Սփյուռքի հետ չթույլատրենք, որ ընդհատվի, դա անթույլատրելի կլինի, որովհետև դա, այսինքն Հայաստան Սփյուռք, մենք իրոք այնքան կապված ենք այսօր, որ մեկը սառանց մյուսի շատ դժվար, մեծ դժվարություններ է ունենալու, մեղմ ասած։ Եվ այդպես մտածում ենք նոր ֆորմատների մասին, հույս ունենք, որ այն ծրագրերը, որոնք տարվա ավելի երկրորդ կեսի համար են նախատեսված, կարողանանք իրագործել, բայց ամեն դեպքում նայում ենք, տեսնենք, եթե դա հնարավոր չլինի, ինչպես կարող ենք դրանց կամ փոխարինել կամ ֆորմատը փոխել։ Ուզում եմ նշել, որ Իգորց ծրագիրը, որը մենք հայտարարեցինք երևի մեկ կես ամիս առաջ և որի դիմումների վերջնաժամկետը երկու օր առաջ էր,
նախատեսված էր 20 fellow-ների, պրակտիկանտների համար, որոնք մագիստրոսային կոչում կունենային Սփյուռքից, եւ որոնք պետք է ներգրավեին մեր պետական կառավարման ապարատի տարբեր գերատեսչություններում, ուրեմն 20 տեղի համար ունեին 750-ից ավելի հայտեր, դիմորդներ, բառիսպուն իմաստով աշխարհի լավագույն համալսարաններից, որի համար շատ ուրախ ենք եւ ոգեւորված, մտածում ենք թերևս որոշ ծրագրերը Եվ դրա ֆինանսավորումը փոխարինենք եւ ընդլայնենք ի գործը, քանի որ հաշվի առնելով, որ համաշխարհային տնտեսական այս ահագնացող ճգնաժամի պայմաններում շատ հնարավոր է, որ երիտասարդները, որոնք նոր համալսաններ ավարտել են, թերևս դժվարություն ունենան աշխատանք գտնելու կամ համատարար դժվարություն ունենան, միգուցե մենք դրանից օգտվենք, կարողանանք ավելի շատ չափով երիտասարդ մասնագետների ներգրավենք մեր կառավարման ապարատում, սա կարծում եմ իրատեսական թիրախ է եւ փորձենք տեսնել արդյոք դրա շուրջ կոնսենսուսի կհասնենք թե ոչ։ Շատ բարի